Ամ վերջին զանգ։ Մեկ զանգով ավարտվեց մանկությունս։ Որն այնքան քաղցրություն էր իր մեջ պահում։ Ու այսօր, երբ ուզմունքն ու թախից իրար են խառնվել, ես ուղղակի լուր մտածում եմ։ Ես գիտեմ, որ ոչինչ չէ կյանքում։ Ոչինչ առանձնահատկություն չի տրվում մեզ։ Ինչքան լավ ուշեր մնացին դպրոցից պատերի ներսում։ Անցան օրեր, դպրոցական շատ աննկար։